Օրհնյալ լինի Տերը ժողովուրդը։ Եզերքի հրավիչի իրանելությունները պահերին և քո համար և իրա ձեռքում շատ բան կա, որ մեզ տա։ Խի մի անգամից չի տալիս, ոնց որ մենք մեր երեխեքի մի անգամից ամեն բան չեն տալիս, չէ՞։ Երբ որ ծնվում են, քիչ-քիչ սկսում են նրանց տալ, մանավանդ են թանկարժեք բաները, ոչինչ տալիս, որ գնան փողոցում խաղան, հետո առնեն ձեռներից տանեն։ Էլի քո երեխան է, ժառանգության ունեցվածքի իրանն է, բայց երբ որ ինքը աճում է, մեծանում է, երբ որ հասկանում է դրա ինչ է, արժեքը, նոր դու վստահում ես նրան այն ամենը, ինչը դու ունես քո ժառանգության մեջ, այդ ամենը հավաքել ես նրա համար։ Այդպես էլ պիտի անես իմ և քո հետ։ Երբ որ մենք ես մայր հայրենիքի երկիր մոլորակին դրքում, ներսում, երբ որ մենք ձևավորվենք Սուրբ Հոգով և Սուրբ Հոգու պտուղները մեր մեջ իրականանան դառնան, այդ իրականությունը տեսնի իրավ Քրիստոս, անսուտն բերանը իրաբացելով մեզ պիտի ասի, բարձրացեք ինձ մոտ, իմ օրս, ինչը, օրհնը, բացները, Սուրբ Հոգին և գնա երկինք, իր հետ բրիտանի բոլոր նրանց, ովքեր իր մեջ են։ Ամեն։ Եթե Սուրբ Հոգին է եկել երկինքից, ուղարկվել Քրիստոսից և նորից պետք է գնա իր առաջ կանգնելու և հաշիվ տալու, քանզի գրված իմ խոսքս ինձ պարավ պիտի չդառնա։ Ինչևիչ ես ուզում խոսեմ երկու համարի մասին, սիրելիներս, Սուրբ գրքի որ հատվածը որ վերցնենք, փառահեղ ճոխություն է, եթե Տերը մեզ կարողություն տա գոնե մի փոքր այս մարմնավոր աչքերով և մեր միտքը լուսավորվի Ավետարանի խոսքի խորհուրդով, մենք սքանչանում ենք դրանով և սկսում ենք վայելել այն ամենը, ինչ մեզ այսօր տալիս է Քրիստոս։ Եղբայրները տարբեր կողմանից ստեցին մեզ այդ խոսել, օրինակ Բաչիկ եղբայրս վերցրեց Սարպետան, չէ՞ վերցրեց չես ինձ թուղթը, հայրը ոնց է Սարպետի, ձեռոցիչը բարձրացրեց և ճմտեց, ավտարորեց էլ այդ խեղճին, ասեց մատ խելքը գլուղը թակել ուրիխ կայնի, ու կայնավ։ Մի ֆիզիկայի օրենքի համաձայն ես ինչ-ու միցակ նորմալ երևույթ չէր էլի։ Լենք թեմորը երբ որ հարցակվում է, շարակալ է դառնում, գալիս է առաջին անգամ ինքը իշխանական սեղից էր։ Երբ որ հարցակվում է գալիս այդ պատերազմի ժամանակ, զորքը պարտվում է, մի քանի օկով փախնում է, գնում ասեն սարալանջի վրա կայնում է։ Մեկ է սատանան մոտենում է, երբ իսկ գնա, ասում այդ տղա ասենց խայտարակ ըլնելով, արեցիք չաջողը, ուր ես հետում հետ, համ ժողովուրդը համ հերդ կտկեն երեսիք, համ է կարող է կես սպանեն, արի հետ մի գնա։ Հանչալը հանում ասենց, չինացի ճապուրացների մոնում խարողոկյանի, մեկ էլ սենց բարձրացնում ան, մեկ սենց նայում ան, կողք ես թմբի վրա որ նստել է, տենում ան մի հատ մրջում, սորինի հատիկը բերանի մեջ, ուզում ան բերի սենց ճողով բդի անցնի, սենց բդի գա, որ անցնի գնա իրա բուն էլի։ Գալի ասում այս կեսին, կյոպը գնում ա գետին, նորից հետ այդում ֆորում ա, գալիս այդ տակից վերցնում ա, գալիս ա բերում աստեղ, որ տանի իրա բուրը նորից ան գնում։ Սա մոտ 760 անգամ պատահում ա։ Ինքը նստած է հաշվում անկախ իրանից, 1, 2, 5, 10, 700, մեկ էլ վերջում ես սորենի հատիկը բերում հասցնում ա իրա բունը ու մութ են գնում ա։ Դա մրջուններ երբ որ մութ են գնում ա, շարժ չկա, իրան լուսի մեջ են աշխատում, չէ՞։ Ասում է ով ծույլ գնա մրջունին և նրանից սովորիր, այսպես է ասում Տերը։ Քանի նրանք ամառվանից են հավաքում իրենց կերակուրը։ Իսկն ինչ ա ուզում ասեք, ամառվորն է։ Այսօրվա քեզ տրված շնորհած ժամանակահատվածն է, քանի դեռ լույսի մեջ ես, Քրիստոսն ասես, քանի լույսի մեջ եք, ինչ արեք, քայլեցիք լույսի մեջ, վաղը որ խավար եկավ, չեք կարանա քայլեք, մարդիկ։ Սա շատ կարևոր հանգամանք է, և նա երբ որ տեսավ, այս մրջունը, այսքան ընկնելուց, տառապելուց, չարչարվելուց հետո հասավ հաղթանակի, այդ իրան խանչալը ձորից գցեց, ասես չհասկացա։ Իմ սամբակով կամ իմ ոտերով հազարավոր մրջուններ են տրորել, չեմ մեր տեսել ոչ էլ համրանք է գիտեմ։ Այն մար, ես ես մրջունի չապ չկա։ Հա,
անգամ անան չստացվա, ուրեմն չի ստացվելու։ Եվ նա մրջունից սովորելու, նա ավետարան չի կարտացել, բայց Աստված քանի որ ամեն մեկի մեջ ավետարությունը ճանաչելու փափագետերել է, սա դարձավ իր համար օրինակ եւ նա դարձավ Թեմուր համաշխարհային մեծ հռչակավոր պատերազմող եւ հաղթող զորավորներից մեկը։ Դու այսօր ինչպիսին է քո իրավիճակը, երբ որ մի անգամ ընկնում ես, մի անգամ չի ստացվում։ Ինչ է ստացվում քո մոտ, անհրաժեշտ է գտասի այն քեզնից Պողոս Պետրոս դու չի կարելի է մի քիչ։ Ոչ էլ դի քո բանը չի։ Ու երբ որ դու սրտի մեջ հələ սիրում ես մարմնավոր բաները, աշխարհը, Ղովտի տնկանման հետ ես նայում երկու բան դերձերդ տանես, հələ մտածում ես բայեսի որ չանեմ այն մարդ, սուտ չխոսամենի չանեմ, եսի չանեմ, բանուց պետք է ապրեմ նոր դե Ում ես այդ իրավիճակի մեջ։ Ուրեմն, երբ որ մենք կարդում ենք Եսայի մարգարեությունը 6-րդ գլուխ, շատ հետաքրքիր տեղ է սա։ Եսայի մարգարեություն 6-րդ գլուխ։ Տեսեք ինչ հետաքրքիր տեղ է ժողովուրդ ջան։ Ինչ են տեսնում այս վայրում, ինչ են տեսնում այս վայրում։ 6-րդ գլուխ 6-րդ խոսք։ Երանելի համար է։ Բայց Ինգլիս կարդամ, ես ասի վայ ինձի կկոսրիմ, վասնզի ես պիրց շրտում ունեցող մարդման եմ։ Ու շուրտն ժողորդին մեջ կբնակիմ և իմ աչկերը զորքելու դերը թագավորը տեսան։ Բայց սերոբեներեն մեկը իմ կողմս տրավ ու ձերքը կրակի կայցմ ուներ, որ սեղանին ունելիով առացեր Եվ բերնից տպցնելով ասավ, ահա, ասիկա քո շրթունքներու դպավ ու քո անօրինությունը վերցվեցավ եւ մեղքիդ քավություն եղավ։ Ասենք ամեն այսօր տերին ձեկամին։ Հազովից է։ Սա լուրջ իրականությունը եւ սա անցանելի բան չի, սա լուրջ հավերժություն է եւ հաստատություն։ Երբ հավատաս այդ քո սեփականությունը կդառնա։ Երբ հավատաս Ինչպես եղբայրս խոսեց, քեզանից ոչ մի բան կախված չի, աննողը նայա իր անունը փառավորվի։ Կարողությունը իրանից է, կամեցողությունը քեզանից է։ Դու մինան սրտած կամեցի։ Այսօր բերանով պաշտողները շատ են, բայց իրանց սրտերը Աստծուց հեռու է ժողովուրդ ջան։ Դու ուզես այդպիսի կին ունենաս, կամ կին կուզենա այդպիսի տղամարդ ունենա, որ իր սիրտը քո հետ չլինի։ Ինչ է կարծում հետո կանգուն կլինի։ Կեղծավորների ժողով կլինի։ Կգաս ծիրն ջամպուկ ժանախշնջան, բայց մեկի մեջ այդմա եշատ իրեմ ու մոտ, երազանքներով ու մոտա կամ հակառակը։ Ինչպես ենք մենք ապրում մեր կյանքում, ինչքան չարություններ ենք արել, ինչքան ենք իրար ցավացրել, բայց ես դրա մասին չեմ ուզում հիշել։ Եկեք Տիրոջը դառնանք, ոչ մեկս էստեղ, ոչ մեկս սուրբ չի ծնվել, որտեղ մենք շարժվել ենք մեր հայրերից մեղանչական բնույթ։ Մեղքի գործարան ենք եղել, արտադրել են տարբեր տեսակի զենքեր, որի անունն է մեղք։ Իմ այդ մեղքի անունը ինչ ուզում ես դիք, հենց ասենք միրգ, կան տեսակ միրգ կա, կանաչ, կան տեսակ կանաչ կա, անտիվանանոր չէ։ Մի պետք չասեմ, էսի, և տերը անցնում էր 9-րդ գլուխ Հովաննով հետարան, շատերի կարծիքով մի մարդ կար, որը մեղավոր ծնվել էր։ Եվ դիմացիների, կողքիների կարծիքով, այս մարդը մեղավոր էր, Աստծուց պատիժ կար իր վրա, որ ինքը մեղավոր ծնվել էր։ Ու նստած էր ճանապարհի վրա։ Ձայն է լսում, ասում է, էսի շուռ, էսի սցենա, ինչ է կատարվում։ Կողքից մեկն ասում է, Հիսուս Նազովրեցին է գնում։ Եղբայրը մի բան կարդաց, բայց երկու քույրերի պատմությունն էր սա Ղուկասի բանի Մարկոսի մեջ, բայց այստեղ գրում է Հովհաննես ավետարանի մեջ, որտեղ գրած է Իծենե քույրը նստած էր։ Իծենե այս մարդը ինչ էր։ Մեղավոր էր, քույր էր։ Հիմա ինչ է կարծում, ինչ է գրում Իծենե քույր։ Իծենե նրա աչքերի մեջ գնդիկները չկար։ Ամբողջությամբ տարածքը փուչ էր։ Եվ այստեղ մենք տեսնում ենք, թե ինչ պատասխան է տալիս Քրիստոս։ Սա ոչ իր հորից է, ոչ մորից և ոչ էլ Աստվածանից, որպես սրա վրա Աստծու գործել է իր Երևան։
Այս ասելով գրված էստես, այս ասելով Տերը գետնից ինչ արեց, կավը վերցրեց, գտեց կավի մեջ, շաղախեց, քսեց, այն պաշտերի քսեմ, լավ քսեց աչքերի և ասեց գնա, սելովամի ավազանում լվացվիր։ Ինչ է կարծում, ինչ էր անում Տերը։ Հողից սարկում էր աչք, բոլորի աչքի առաջին, սրանով ցույց էր տալիս իր աստվածությունը, թե Ադամին ոնց էր սարքել, բայց ույր մարդիկ նայելով նայում էին ու չէին տեսնում, լսելով լսում էին ու չէին լսում։ Նրա բոլոր գործերը ցույց էր տալիս իր աստվածային ծագումնաբանությունը։ Բոլոր գործերը, որ օրինակ ուզում եք վերցրեք, բայց սա մարդը չէր տեսնում, որտեղ ցանկացած մարդ իցնե իրականում գույլա։ Մինչև Աստված փառավորվի նրա տված նրա անունը, նրա ներկայությունը, մինչև չկպնի ինձ ու քեզ, նրա ձեռքերը իմ ու քո մեջ, մի նոր աչք, աներևույթը տեսնելու, եղածը գնահատելու, գնահատածը պահելու, պահածը հանձնելու, որտեղ պիտի վերջում կանգնենք իր առաջ հաշիվ տանք։ Անհնարին է, որ դա չկատարվի քո կյանքի մեջ սիրելի հոգի։ Եվ այսօր նամանավանդ հայ մարդ, ես չեմ ամաչում միշտ այդ բառը ասելուց, ես սիրում եմ իմ ազգին, ինչպես Պողոսն է գրում, ես իմ ազգի համար լացում եմ, ողջ եմ անում, սիրում եմ, երբ նկարագրում եմ, ուր կմնանք մենք, երբ առաջին ազգերի ժողովուրդն ենք, ուր կմնանք մենք, երբ խոսում ենք այդ սուրբ, սիրո, աստվածային լեզվով, բայց այդ նույն լեզվով հայոյանք ենք տալիս, անեսք ենք տալիս, անպատի բաներ ենք ասում իրար, հետն լոպաս ենք, ես հայ եմ, ինչ հայ ես, ինչ հայ ես դու, աղոտ կարա, որ Տերը հրաման արի սերոբեն կրակը, իչեսնի կպնի քո շուրթերին, կպնի քո մտքին, կպնի քո շերքին, որպեսզի դու ամեն ժամանակ ասես Տեր, այն ճանապարհը, որ եղբայրները խոսում էին, շնորհ արա, որ այդ ճանապարհը ուղղությամբ ու սրբությամբ քայլելու շնորհ առնեմ քեզանից։ Եղբայր ջան, ասա ճանապարհ։ Ինչ ես ասում։ Ուղի, որտեղ ճաները պարում են, ճանապարհ, ճաները պարում են, ինչ ճանապարհն է։ Ճաները քայլում են։ Ճաները գնացին։ Հիմի հայոց բառաբանության մեջ ոչ մի պատական բառ գոյություն չունի, չեմ ուզում դրա վրա խորանամ, երևի 5 ամիս դեռ նստած կմնա։ Հիմա այս երևիներս շատ կարևոր է, որպեսզի մենք մի շատ լուրջ բան հասկանանք, որ Արարիչ Աստված ասում է, եւ նրանց, այստեղ խոսվեց, ում սիրեց, իշխանություն տվեց նրանց, ում որդիները լինելու։ Որը տանում ինչ է։ Երադա Սուրենի որդիները լինելու, թե Վարդանի մորալն է։ Ում որդիները։ Աստծո որդիները լինելու։ Սան իրար կասենք ամեն։ Ամեն։ Մի չիքարով ասեք հլը։ Այդ ինձ վե չարկը պատրից։ Օրտնյանն են իրավնը, ժողովուրդ չա։ Այդ աստվածում եք, դայ բար։ Որ եք մեր մորուտները կախես, բան, եստեն են գան, ինչ վիճակա։ Եզերքի արարչի զարանգորդներ, երկնքի քաղաքացիներ, գրվածասում գիսմել, ասա այո, այդ ինձ վերաբերում։ Ես չեմ նայում իմ եղացին, ես նայում եմ իրա պարավոր սիրում, որ հնարավորություն ունի ծածկելու իմ բոլոր մեղքերը։ Նա իմ մեղքերը ներելա, ջնջելա, հավատում եմ, հավանում եմ, հաստատում եմ, վկայում եմ ու ասում եմ դու ես իմ Տերը, դու իմ Աստվածն ես, ես հավիտյանս հավիտենից քեզ պիծառեմ։ Մի անգամ չստացավ, 700 անգամ կանեմ, 1000 անգամ կանեմ, վերջը կստացվի, իր անունը փառավորվի։ Հալելույա։ Մի նայեք այս կոմենտում, ձախ աչ մի նայեք, երբա ձախ աչ չնայեք։ Քիչ ասում, որտեղ ամեն բան էս մարմինն անում է, որ դու միշտ Պետրոս ջանը չի ձախ աչ նայում, տեն ասեց արի։ Ջերիվերով ասեց արի իմ հետևից։ Պետրոսն ցավ բան կոին դենամ բլեն ալիկները ոնց։ Ալեք եկավ զարգես քսես տակ։ Ես նորից շտողեց որ դա եկավ ձեռը գցեց բարձացեց։ Դե չէ։ Ասեց ինչու երբ մտեցիր։ Երբ մի մարդը Աստծուց բան չպիտի առնի։ Դու կասկածում ես քո կերոջ վրա կամ կին կասկածում ես քո տղամարդու վրա։ Եթե կասկածեցի հերո քեզանից այդ տան մեջ առավոտի ջիրգուն կրվալնի։ Ում մնաց թե կասկածես
Արարիչ Աստծո գործունեության կամ ներկայության կամ իրականության վրա։ Դուք վրա կասկածի լինել, որտեղ շնորհարա ինձ, որ չլինի թե իմ հավատամքս չհամապատասխանի քո գրին, չլինի թե ես իմ հավատամքս փրկարար չլինի, որտեղ լիքը հավատամքներ կան, չէ՞, ժողովուրդ ջան, դե չկա, բայց փրկարար հավատքը մեկ այլ բան է, ժողովուրդ ջան, դա բժշկություն է քո մարմնին, քո սիրտը նորոգվում է, մենք լավ աղբեր ունենք, ասում է, ես երբ որ գնացի, ասում է, մեռնում էի, վազելով գնացի, իմ ժալոց մարտունեցի հետ, ամեն ապրես ավիճան, այս ապրեսի սիրտը, ահավոր ծամեր սրտաբան աղբեր ունենք, չէ նստած, գանջ ջան, չներվես, ինչքան բժիշկար գնացել էր, ավելի իմ չասել խեղճի սիրտը, այս սիրտ չեր մնացել բրեն, ինչքան ծակցեկել էին, ինչ ասես տվել էին վերջը, մեռնելու բաղթեր ասմակ այն այդհամ սար մեռնեն, իմ կնիկ երեխեն մերես չետենան չվատանան, այդում նստման թմբի վրա, վերջին հավոտն անում, սղտանց դեպ Իսուս, դու իմ վիճակը գիտես, աղաչում եմ քեզ, ինձ տար, ասենց ինչ չպահես տեղ, եթե ուզում ես պահես, բժշկի, հայտնապես, եթե չէ, հենց հիմա հոժարեմ ինձ, տար, աս մաշկերս պակի ավորվը, մաշկերս պորցի, մեկ ետնեմ դերի կայնակ, ես նայում եմ վերեն, ոնց որ չհավատամ իմ ավորքին էլի, ասում ուսնց պարավոր լույսը ձեռքը բերեց, խոցված բևերնել է դեր այնտեղի, այդ խոցված տեղից լույս է դուրս գալիս, մտցրեց իմ ուղիղ կրծքից մեջ և սկսեց այս մատերով խաղացնել, ասում անենց էր դուր գարինջի, ոնց էր լույս, նոր մանուքսում, երանելություն եմ ապրում, իմ զգում եմ, որ ուզում արդեն ձերը հանի, ձերը կծեցի բլակից բրնեցի, ասի Իսուս ջան ես լավ ատենց մի հանել ինձ երեք, թող բնայի բիչ, ասեն շպտաց, սկի չհասկացա, թե ոնց հանեց, ես բրնել եմ ձերը, ոնց հանեց, ասենց հանեց, նայեցի ձերքին, տեսնեմ մի սասրելի մսի կտոր, ես նկարներով սիրտ տեսել եմ, բայց իմ սիրտը ոչ մի անգամ չի տեսել, իմի նայում եմ, այս սրտից մեջ ինձ զերրում, ինձ պիղծ երևույթ, ինչ փոքրիկ օծից սկսած, ինչ այլանդակություն ասես մեջը կա, ու սենց չորս կողմից կաթում է իր ձեռներից, ու ինքը չի զզվում իմ սրտից, ժպտալով, ստիլով տիեզերքի, ճարտարապետը, ինձ ստեղծողը ասեց, աղա քեզ նոր սիրտ տվեցի, մի վախեցիր, ասում ես այդ չոր թմբի վրա որ նստած էի, այդ սիրտը երբ որ գցեց այդ թմբի վրա, իմ աչքի առաջ այդ թումբը մի անգամից կանաչեց, ծաղկեց ու ծաղիկ տվեց։ Դա Աստծո համար անարին բան կա։ Առավոտի նրա անունը, ժողովուրդ ջան, մեկը տենց հայր ունենք, իմ ասում մոտ մի 6-7 կիլոմետր այդ մեր դաշտը որ գնացել են բախտվեն, հեռույա, ես այդքան տեղ ասում եմ, 10 մետր հետում է 5 րոպե հանգստանում է, 10 մետր հետում է 5 րոպե հանգստանում է, վազելով եկա մտատում։ Ես մականիկս նայց է այայում, այդքան ասես, ոտը փորձան չես վազում, ասեց, ասում է նստա պատմեցի, ասում է դրանից հետո սաղի գործերը մենակ ես էր հետում անում, տրակտորից լավ է աշխատում, միջև այսօր կա այդ ապրեսը, մի օր էլի իրենց ոստանը գնացել էի գործի անում յանի մուքնին էլի, մեկ էլ, ասի ապրես ջան, ապրես, հլարի, մեկ էլ են կողմից նացել ու եկավ սենց այդ, տղվա ջան, ինչու ես իմ եղբոր որդում, իմ եղբոր որդու անունը աղադաղու, եմ բախում 25 երսին պայդարասով անում պատում, դասի հոպար ջան, իր անունը ապրես եմ ասում, ես եմ դրել նրա անունը ապրես է, ապրես կտարը որտեղից կտարը գնացեցի Քույրիկ, ապրեսը որ ամիսն է? Ապրես երորդ ամիսն է, չէ? Բայց առաջին ինչ պյան ենք,
խոսացվեց այստեղ ճանապարհի վրա։ Մի հուն, մի ճանապարհ գիտեմ ձեր համար, որը բարի է եւ ոչ թե չարի, ասում է Տերը։ Եվ այդ ծրագիրը ի՞նչ է։ Գաղտնի բայս թե մեզ հայտնեց եւ նա ունը դրեց հուն վար։ Աստողունը իջա վար։ Հայտնի եղավ ինձ ու քեզ Եզիրքի արարիչը քերովբեներին, սերովբեներին, հրեշտակապետերին, հրեշտակներին չասեց, բայց ինձ ու քեզ ասեց։ Ինձ ու քեզ հայտնում է։ Նրանց որդի չի կոչե, ինձ ու քեզ որդի է կոչում։ Հայտնեց ու իր երկրորդ գործը անմիջապես իմ ու քո մեղքերի քավության հարցն է լուծում։ Դրեց երկրորդ ամիսը Պետր վար։ Այսինքն ինչ արեց։ Խաչի հարցը, հայտը ինչ արեց։ Իջարդերքի մարդկության փրկությունը իրագործելու համար։ Դրա համար երրորդը արեց մարդ ստեղծեց, որ նոր չորրորդին չլինի խաչի վրա 4 նախաճը, 4 խաչը 4 կողմը ապրի, որ հիմայվի, որ մտնի հունի մեջ, հուն իսկ իմ հունի մեջ մտնում է, որ մտնի հունի մեջ, կրակի մեջ, խոսացվեց, կրակը պիտի ինչ անի, պիտի փորձում է նոր գալիս է օգտավետությունը, օգոստոսը, որպեսզի տանես սկսես ցանել, սեպտեմբեր, սեպ բացը, տումբեր, տար, ինչ արա, ինձ սեպերից գնա, տումբեր, ծաղկորն է, մի խառնվի իրարով մարդ, բայց տեղի հետ, քո ծրագրերը մի կապի, ուրվա հաց ասեց, զահաց անապազոր, չասեց վաղվա հաց դու մեզ այսօր, դեզ է գրած, զահաց անապազոր, այսօր ինչ տվել է քեզ, փառավորվի իր անունն, ասա շնորհակալ եմ, իրակալ, որ դու կաս, չեմ ուզում ձեր ժամանակը խլեմ, սիրելիներս, ուզում այսպես ծաղկեփունջի տեսքով 10 դեկտեմբեր, սեպտեմբերից հետո կարծա հոկտեմբեր է, այս մեր Արտուր աղբերը շատ ասիլում հոկտարված տումբերը, ասում է խասի դեկտեմբեր, դան ինչ թողեց է տեսնում նա, տարին ենք ցանել ենք, այ դու ինչ անեք, հետո պիտի հոկտարված ինչ անես, հոկտեմբերն է, տումբերես, որն է տունը, Նոյի տապանը, որ իջա բարատեղը վրա, Նոյի տապան, աղոտ կրա, ցամբասները տումբել, քո ցեղի, ընտանիքի ազգի մեջ, որպեսզի մեկը Նոյի տապանի դուռը դրսի չծեցի, բոլորը փրկության մեջ լինեն, որի անունն է Քրիստոս։ Այս սրա համար ապրեք, սրա համար ջանքու երան թափեք, թե չխալի առնեն, ավտու առնեն, հետո, վաղը կերակուտելու է, տանել եք ձեր հետ, չեմ ասում դրա համար, մի առակետի, բայց նախ հոգևոր հարցը լուծեք, մնացած բաները ձեզ ջրի այբար կտրվի, ես ըստահ եմ ասում ձեզ սա, իմ թորնիկը գնացել է երկին 26 տարեկան է, հալը 40-ի մեջ եմ, կինս անցած տարի գլած, բայց ոչ թե նրանք մահացել են, այլ նրանք փառավոր, փառքի ճոխության մեջ են հիմա վայելում են Տիեզերքի տված շնորհը, որի համար իսկ նրանց ստեղծել է, ես դա խորը վստահ եմ և համոզված եմ դրանում, ես փափագում եմ ասել Տեր ջան, շնորհարա ինձ էր տանես, մի օր դրանից հանգարց չպակասեմ, որտեղ իր անսուտն բերանը խոսելով հայտնություն եղավ, իմիններիս պիտի տանեմ, ու չպիտի նայեմ նրանց ոչ ժամանակին, ոչ ունեցածին, չպիտի նայեմ մի տարեկանը, թե 101 տարեկան։ Իր համար հավիտենական հոգու գոյության հարցն է, որը ցավացնում է իր աստվածային սիրտը, որտեղ գրված է ես Տերս գաղտնիաբար գաղտնի տերերու արդյունք եմ թվում ձեր համար։ Այսինքն մեր ոչ ճիշտ ապրելակերպի համար հայրը արդյունք է թվում, ես նայեմ ինձ, դու նայի քեզ, ինքը մեզ ցավացրել է, որ մենք իրան ցավացնենք, ինքը արժանի է դրան, որ մենք իրան ցավացնենք, հան սիրելի Աստծո ժողովուրդ, ինչ անենք, մեզ պետք է մեկ սրտի, մեկ մտքի, մեկ խոսքի, մեկ տեղ հավաքվել չթողնենք, միավորվենք, միաբանվենք, արդարության գոտին կապենք, ճշմարտության ուղիով սկսենք հայլել, վահանը հավատի ինչ անենք, պինդ բռնենք, և սայրիսուրը մի ձեռքերի մեջ զրահակապենք, 5-րդնա, և ինչ է, սիրոսավավարտը դնենք մեր գլխին, որպեսզի անորեն մեզ ոչ մի տեղից խոցել չկարողանա։ Ամեն։